Վերջապես այն խումբը, որի 11-ի մասին էր այս ամենը, թե 15 տարվա մեջ Կարինը ինչ է կատարել։ Կարինը ավանդական երկի բարեկամ։ Ես ուզում եմ անակնկալ խնդրեմ, որ բարակլու խմենքալ առաջվա, մի՞։ Ես այսօր ուրախություն ունեմ զիջելու իմ տեղը Սաքար Արոյանին, որը առաջի ստեղծված պարախմբի 2001 թվականի հունվարին ստեղծված ծովակ պարախմբի առաջին պարագլուխն է եղել։ Այսօր Զաքարին շատ քիչ է հնարավոր տեսնել պարելուց, որովհետև նա մեր թմբկահարն է, ինքնուս սովորեց մեզ թմբուկներ նվագել, և վերջում կտեսնենք նաև թմբուկ ածելուց կամ թմբուկը թմբուկին տանջելուց, բայց այնուամենայնիվ մաղթ ենք բարի ելույթ, որովհետև Զաքարը այն եզակի պիտի խոստովանեմ պարողներից է, որ պիտի ուրախությամբ ասեմ, որ վաղուց գերազանցել են ուսուցչին։ Հիմա Կարինը կսկսի, բայց որպես սերնդափոխություն կտեսնեք անակնկալ, Կարինը ներկայացնում է Կարնո Քոչարին, որը վերականգնվել է Սրբույր Իսիսյանի գրառումներից և դարձել է Կարին խմբի խորհրդանիշը, և ապա կշարունակենք։ Կարին Կարնո Քոչարին։ Thank you.
մեխանիզմ դեմոկրատիան, որը ցերեկապողություն, ծովը գալիս է փոխարինելու քարինի, գալիս է նոր շունչ բերելու, ասեմ որ մեղեդու նվագացումն է, թմբուկները որ լսում են, նույն ինքը Զաքարն է կատարել, եւ Զաքարին կարողանալու է մեղեդու մեջ։ Ասեմ որ հենց այսպես շուտից շուտ, խոսքից խոսք, ոտքից ոտք, ձեռքից ձեռք փոխանցվել այս մշակույթը եւ հազարամյակներ անց եկել հասել է մեզ եւ մենք իրավունք չունենք այն մերցնելու։ Մենք իրավունք չունենք մեզ հետ գերեզման տանելու այն ինչը, որ մենք չենք ցնել։ Այն ինչ փոխանցվել, ժառանգվել է մեր պապերից, մենք պարտավոր ենք երիտասարդ սերնդին փոխանցել, եթե ուզում ենք, որ մեր երկիրը տեր ունենա։ Շնորհակալություն, հանդիպենք 15 րոպեից հետո։ Ինչ միջում։